Բակուրխնդրում եմ հիմա բոլորը կլսեն։ Բայց ի՞նչ ես խոսում։ Ո՞նց կարան ախպերներ լինեն։ Բակուր խոսրովն ամուն շեխի տղան, բայց հիմա խնդրում եմ կամաց խոսի չլսեն։ Հասմիկ, առաջին հղիությունն է, վտանգը մեծ է, հետո ոնց են պատասխան տալու։ Մի բան կմտածես, կարևորը ամեն ինչ լուր արվի, անվտանգ ու առանց աղմուկի։ Ուշեղ։ Ինչ ես եկել, ինչ գործ ունես ստեղ։ Ես Խոսրովի համար եմ եկել,